Շատ լավ, շնորհակալ եմ։ Տեսեք, Ռուբեն Բաբայանը, խոսելով Սրբազանի մասին, հանրայինի եթերում նշել էր, որ ներողություն արտահայտությանս համար, մեջ եմ բերում իր խոսքը, անվախ զանվախ խոսելու համար պետք չէր նման օրինակ դատավարություն տեղի ունենար, եւ որ իրանից պետք է ճիպոտներով նման օրինակ իրադարձություն կա, դա որդեգրել եւ դա կիրառել, հետո իհարկե ինքն իրեն արդարացրեց նշելով, որ կատակ է արել։ Դե ինքը կատակի մասնագետ է, թող այդ Բաբայանը նախ եւ առաջ իր ընտանիքի մասին պատմի, իր սիրուհիների մասին խոսա, իր ընտանիքի աղճատված վիճակը թող պատմի ժողովրդին, հետո հասնի մեր սրբազանին։ Այդ ով է, որ հասնի մեր սրբազանին։ Հələ մի հատ դրա ոտից գլուխ մի հատ դրան նայեք։ Էդ ինչ մարդ է սրբազանի հարցերն ա լուծում։ Չէ, մի չէ։ Առաջարկում էր ճիպոտահարել։ Իրան պիտի ճիպոտահարեն իրա սիրածները, որ մեկից մեկին անցնում։